Տեսեք ինչ ասում սկզբում Հիսուսը, ասում է ամեն ջուղ, որ ինձանում է եւ պտուղ չի բերում, հայրը կտրում է նրան։ Ուշադիր դեղեք, ասում է ամեն ջուղ, որ ինձանում է, բայց պտուղ չի բերում։ Մտածում է, ասում է, Տեր, ոնց կարա մարդ լինի քեզանում, բայց պտուղ չբերի։ Չէ՞ որ դու ես թե ասում ես, որ դու որդն ես եւ մենք ճյուղերը, եթե մենք քեզանում լինենք, մենք պիտի ուրեմն պտուղ բերենք։ Բայց այստեղ հետո շարունակության մեջ Աստված բացեց այս կարևոր բանը, որ Հիսուսը շեշտում է, ասում է. Ես որդն եմ, դուք ճյուղերը, նա որ ինձանում մնում է եւ ես նրանում, նա շատ պտուղ է բերում։ Եվ էս բանալի խոսքը սա է, գիտես, հերիք բավական չի, որ մենք Քրիստոսում մնանք, մենք Քրիստոսի մեջ լինենք, պետք է ինքն էլ մեր մեջ լինի, որովհետև մենք կարանք Քրիստոսի մեջ լինենք, բայց պտուղ չբերենք, բայց եթե Քրիստոսն էլ մեր մեջ լինի, անհնարին է պտուղ չբերենք։ Եվ ամբողջ տարբերությունը սրանում այսի ուղակի հզոր մի հատ բան էր, որ Աստված բացեց, եւ ես ուզում եմ հիմա բացատրեմ, ինչ է նշանակում մենք լինենք Քրիստոսում, բայց ինքը մեր մեջ չլինի։ Հենց ամբողջ խնդիրը սրանում է, սիրելիներ, որ մեզ դուր է գալիս լինել Քրիստոսի մեջ, բայց մեզ դուր չի գալիս, որ Քրիստոսը լինի մեր մեջ, որտեղ երբեմն դա մեզ խանգարում է։ Քրիստոսը մեր մեջ երբեմն մեզ խանգարում է։ Գիտես ինչի է մեզ դուր գալի լինել Քրիստոսի մեջ, որտև գիտենք, որ Քրիստոսի մեջ կա փրկություն, Քրիստոսի մեջ կա մեղքերի թողություն, Քրիստոսի մեջ կա ֆիզիկական բժշկություն, Քրիստոսի մեջ կա ապահովություն ու պաշտպանություն, Քրիստոս լսում է մեր աղոթքները եւ պատասխանում է, Քրիստոս շատ բաներ է անում մեզ համար։ Եվ իհարկե, որ մեզ հաճելի է լինել Քրիստոսի մեջ, մենք ուզում ենք լինել Քրիստոսի մեջ, որտև ինքը փրկիչ է, որտև ինքը բարի է, որտև ինքը ողորմած է, ինքը գթած է, ինքը սիրո Աստված է։ Եվ շատերն են ուզում լինել Քրիստոսի մեջ, բայց մեզի հաճախակի խանգարում է, երբ որ Քրիստոս ասում է, ես էլ ուզում եմ քո մեջ լինեմ, որտև երբ որ Քրիստոսը մեր մեջ է լինում, սիրելիներ, Քրիստոսը սկսում է իր կերպարանքը մեր մեջ կառուցել, եւ հաճախակի մեր կերպարանքը ստիպված է լինում մեռնելու, որպիսի Քրիստոսինը կառուցվի, եւ դա մեզ դուր չի գալիս, երբեմն դա մեզ մեր հարմարավետ տեղերից դուրս է հանում, երբեմն Քրիստոսը մեր մեջ ստիպում է, որ մենք մեր հարմարավետությունից դուրս գանք, Քրիստոսը մեզ ստիպում է իրավիճակներում եւ ասում է, «Ստեղ դու պետք է խոնարհվես, ստեղ ասում է, դու պետք է ներես, ստեղ դու պետք է զիջես, ստեղ դու պետք է սիրես, ստեղ դու պետք է չարին բարիով պատասխանես»։ Եվ հաճախակի դա մեզ դուր չի գալիս, որտեւ մեր ներսի մարդը այդպիսին չի, որտեւ մեր եսը թույլ չի տալիս, որտեւ մենք չենք ուզում մեր եսը մեռնի։ Մենք սիրում ենք լինել Քրիստոսի մեջ, բայց Քրիստոսին չենք թույլ տալի լինելու մեր մեջ։ Հիշում եք բորոտները, երբ որ եկան Հիսուսի մոտ, 10 բորոտ եկան, ասեցին, «Տեր, բժշկի մեջ մեզ ես, ինչ լավն ես, գիտենք, որ դու քո մեջ բժշկություն կա, ուզում ենք քո մեջ լինենք, բժշկությունն ենք ուզում, բժշկի մեզ»։ Հիսուսը բժշկեց, թողեցին, գնացին, էլ Հիսուսը իրանց պետ չէր դրանից հետո։ Հիսուսից մենակ բժշկությունն էր պետք։ Երբեմն մեզ էլ Հիսուսից ինչ-որ բաներ է պետք, բայց Հիսուսը պետք չի մեզ։ Հիսուսից պետք է փրկություն, Հիսուսից պետք է ֆինանսներ, Հիսուսից պետք է հաջողություն, Հիսուսից պետք է, որ մեր ընտանիքը պաշտպանի, Հիսուսից պետք է SNN, բայց Հիսուսը մեզ պետք չի, որտեվ ինքը շատ ժամանակ մեզ խանգարում է։ Հովանու 6-րդ գլխում, երբ որ Հիսուսը հրաշք արեց եւ հացը բազմացրեց, ամբողջը սկսեց հետևել Հիսուսին, Հիսուսը մի պահ շրջվեց եւ ասեց, «Ես գիտեմ ինչի համար եք իմ հետևից գալի»։ Դուք ասեց, չեք գալի նրա համար, որ հրաշք տեսակ, այլ գալիս եք նուզուտ նրա համար, որ կերակ եւ կշտացա։ Հիսուսից, Հիսուսը պետք չէր, Հիսուսից ինչ որ բաներ էին պետք։ Եվ Հիսուսը շրջվեց նրանց, ասեց, «Մի հետևեք ինձ,
ես կորստյան կերակուրի համար, մի օր եսի գնալույա, մի օր եսի վերջանալույա, ասեց հավիտենական բաների համար ինձ։ Աստված ուզում ասիրելիներ, մեր մտքերը բացի, Աստված ուզում ա, որպիսի մեր հարմարավետ դիրքերից մեզ արթնացնի, Աստված ուզում ա, որպիսի մենք խապված չլինենք, Աստծո ճանապարհի մեջ խապված չլինենք։ Սատանան, գիտես, խապում ա դրսիններին, աշխարհի մարդկանց, բայց նաև երբեմն կարող ես լինել եկեղեցում, բայց Սատանան խապի,